Сингапуре. Сосед Перуанцы за океан и сотрудничал с крупнейшими людьми. Папа! Папа, Марио! Պայծնում է որտեղ ենք նշելու հարմար տեղ, որ կարողանանք կոնե ժանով նշենք դենստեղ չկա։ Այդ ժան, ուրեմ ես ամերա հարմար տարբերակը ծնում է նշելու, էլի կալենդարի բրայլ է։ Տրաջան, ես կեզ բարը ծնում դիտրապարտության, լավ դում ունեմ այդ մերում, էլ տերեսիկ, ընդհարապես բարը, ըզում չի աճում։ Էլ որ չլինի, որ Ben ülkeden bana bakıp el çıkıyor herhalde. Hadi el çıkıyor.